Տարեցների միջազգային օրը Լոռու մարզպետ Արթուն Ալբանդյանը սկսում է ԵԳՀԱՏ այցելությամբ։ Մարզպետին ուղեկցում են Լոռու մարզպետարանի աշխատակազմի վարչության ղեկավարներ, աշխատակիցներ։ Թալալ տատը ուղիղ մեկ ամիս առաջ տոնել է իր 100-ամյակը։ Մեկդարյա կյանքի ընթացքում տատը շատ դժվարություններ է տեսել։ Հիշողություններն էլ կապված են միայն ու միայն աշխատանքի հետ։ Տնել ենք, շինել, չրչարվել ենք, բանել ենք, երեք եկել, ուր ունենան, ապրեն։ Հա, մենք ինչ ասենք էլի։ Իրատիրան բենդացել չեն, պահելին։ Իր հյուրերին տատը դիմավորում է շրայել բարեմաղթանքներով, գոհ է հատկապես մարզպետն Ալբանդյանից, ով անձամբ է այցելել ու տարեցների օրվա արդի շնորհավորել իրեն։ 100 տարին բոլորած տարեցները Լոռու մարզում 4-ն են, նրանցից 3 առողջական տարբեր խնդիրներ ունեն։ Ցավոք սրտի, Հայաստանի Հանրապետությունում կյանքի միջին տարիքը մի փոքր 100-ից իջել է, և սա այն եզակի դեպքերից է, որ տատիկը 100 տարեկան է։ Տարեցների միջազգային նորվա կապակցությամբ ես որոշեցի, որ անձամբ այցելել եմ և շնորհավոր եմ մեր այս հրաշք տատիկին, ով 1913 թվականի ծնունդ է և իր կյանքում շատ-շատ դժվարություններ է տեսել։ Բնականաբար մենք նաև այս տատիկի և նման տատիկների խորհուրդների կարիք ունենք։ Մեկ ամիս առաջ ԵԳՀԱՏ-ում է ցուկով տոնել են տատի 100-ամյա հոբելյանը։ Հիմա տատը ԵԳՀԱՏ-ցիների հպարտությունն է և գյուղ եկող հյուրերը անպայման այցելում ու ծանոթանում են մեկ դար ապրած այս կնոջ հետ։ Ինքը շատ բարի անձնավորություն է էությամբ, ծնունդով, ու ուրի այլ կերպ չէի պատկերացնում, որ լներ։ Պետք է մեր հնարավորության սահմաններում աշխատեցինք, ծաղկացնենք, ասենք ասեմ։ Երկարակեցության գաղտնիքը տատի աշխատասիրությունն է։ Հիմա թեև հազիվ է տեղաշարժվում, բայց ընտանիքի անդամներին դեռ նեղություն չի պատճառում։ Հիմա չեմ ելել, ցավոք տեղ չունեմ, հիմել ջանս լավնա, հա, աշխատել եմ, հիմա չեմ ելել, բա որ հիմա ջելել, դար երեխեքը, դար թորները կարայի պահեմ, տներ ենք շինել, արել ենք, անան էլ կլի։ Թալալ տատը հիմա էլ առողջության հետ կապված խնդիրներ չունի, միայն լսողությունն է վատացել։ Օրվա սննդակարգից անպակաս է կաթնամթերքը մասնավորապես կաթը։ Ամեն բանի դրգումա, հլի մի բան էլ տալիս ենք, ասում է, ես թունավորվեցի, ասում է, մայմա մինչ կերար։ Թալալ տատը ախորժակից չի դժգոհում, սիրում է երկար ժամանակ անցկացնել մաքուրոթում, երկար զրուցել հարևանների, անցնող դարձողների հետ։ Մերիկոլոլյան, Արման Տտանյան, Լուրեր,